Եկել ես տանում ես մեզ, որովհետև երեկվա ծեսը, որ դուք տենայք, այսօր չէիք տանի ոչ մի։ Դու ավելի լավ է լսել, որ քո խոսքը որոշել չի Եկել եք հիմա տես կարող ես լավ է, նորմալ է։ Ես առաջարկեցի մենք 4 օր Մի րոպե, քանի թալիկ ձեզ հետ եկած մի խանգարել։ Ուրեմն ասեմ, որովհետև պայմանավորված արհեստական ես մտածում, որ եկել եք խոչընդոտել, էլ կապ ունի։ Ուրեմն էլ կապ ունի, որովհետև դուք նախապես իմացել եք մենք որ ժամին ենք ուզում։ Խնդիրը ո՞րն է, ես լուսալերցի եմ։ Այդ ժամին եկել եք, որ խանգարեք։ Հիմա առաջարկս հետևյալն է։ Եթե դուք իրոք էսի մի խանգարեք, Ես էլ ասեցի հիմնավոր, այս մարդը, այս մարդը, Ես նորից հիմնավորում եմ, նորից ասում եմ։ Մի բան ասեմ, հիմնավորումը գիտեք որն է։ Այնքան ժամանակ Տեր Թադևի պատարագ անի, քանի ժողովրդի մեծամասնությունը ուզում է, որ Տեր Թադեն անի։ Երբ որ ժողովրդի մեծամասնությունը չի ուզում, Տեր Թադեն եկեղեցի կառուցել։ Հիմա մեծամասնությունը ուզում է Տեր Թադեն անի, դուք ավելորդ եք ստեղ։ Ես իմ պապեն է։ Նորից ասեցի, մեր մոտ մի ասենք։ Վեհափառ հայրապետ Ես կարամ ձեզ վիրավորեմ։ Ես կարամ ձեզ վիրավորեմ։ Իմ հայրն է, իմ հայրն է, մի վիրավորում։ Տեսի անձնավորություն Հայաստանում գոյություն չունի։ Անձնագրով չկա։ Անձնագրով չկա։ Պետական օրենքներով Ձայները շատ եկավ առաջ։ Բոլոր հարցերին ձեր կարծիքները ասեք։ Բոլոր կանոնական հարցերը, որ Բոլոր կանոնական ձեր կարծիքը այդ ազնվորեն ասեք։ Եվ որ առաջ մի վայրկյան, մի վայրկյան, Արագածոտնի բեմի կանայք, չէ՞։ Դու մի ասա ինձ ես ոնց խոսում եմ, Արագածոտնի թեմում, որ քահանաներին ստիպում են գնային, մի վայրկյան։ Այդպիսի բան չի եղել, պարոն Այդպիսի բան եղել է։ Այդպիսի բան չի եղել։ Թեմում ասում, են ստիպում որ գնան հանրահավաք, մի հատ էլ ինչի չէիք ասում, որ արդար է, ինչի չէիք ասում։ Շատ կարևոր է։ Մարդը փչացնում Նիկոլը, մարդը փչացնում մարդը։ Նիկոլի վերջն կգա ձեր դեմ։ Չէ, չէ, այս Կողմից բրդում ենք, որովհետև այս կողմից ճեղքել է։ Կանգնած էստեղ մենք բրդում ենք։ Բնական։ Ժողովուրդ, մի վայրկյան լռություն, էլի, մի վայրկյան, մի վայրկյան մի բան էլ ասեմ։ Որ այն ուշ են ասել, որ ընդունում եք եկեղեցական ինստիտուտի, եկեղեցական կարգ ու կանոն։ Նորից եմ ասում, եկեղեցական կարգ ու կանոնով։ Դուք ընդունում եք եկեղեցական կարգ։ Դուք ընդունում եք։ Անկեղծ ուզում եմ իմանալ, դուք ընդունում եք։ Եկեղեցական պատասխանը հստակ չի։ Բայց ձեր հարցի պատասխանը հստակ չի։ Չէ, հստակ է, դրա համար շարունակում եմ։ Չէ, ձեր հարցի պատասխանը հստակ է, դրա համար շարունակում եմ։ Հարցի պատասխանը հստակ է, դրա համար շարունակում եմ։ Ասենք, դուք կասկածում եք երես իշխանություն Հիմա մի հատ բան ասեմ վերջնական։ Մի հատ բան ասեմ վերջնական։ Ժողովուրդ, մի հատ լռություն, էլի, սիրելի հայրեր, եղբայրներ։ Սիրելի հայրեր, եղբայրներ, թալիշցիներ եւ ոչ թալիշցիներ։ Ես բացազատվեք, նորից մի հատ բարձրաձայն կրկնում եմ, խնդրում եմ չընդհատեք, հետո իմ բոլոր հարցերը կպատասխանեմ։ Ես առիթ կընձեռեմ, ստեղծենք իրար այդ առիթ, եթե ձեզ հետաքրքիր է, խոսենք։ Բայց հիմա ուրիշ է։ Կանոնական բաներից եք խոսում, ես չեմ կարող կանոնական հարգելի լինես, տեսանյութ է հրապարակում, ոչ մեկը չի արձագանքել։ Կանոններով են որոշում։ Դիվանապետի մասին տեսանյութ, այս ժողովուրդը տենում է, հավատավոր ժողովուրդը տենում է էդի։ Չի արդարությունից եք խոսում, տնտեսից եք խոսում, կանոնականությունից եք խոսում։ Չի կարելի Լրիվ կեղծ է, կեղծ, կեղծը տենց բաներ կարան շատ հաղորդեն։ Կանոնների, եկեղեցու այդ կանոնական օրենքների որ խոսում եք, ավելի լավ է չխոսել։ Հիմա ես մի հատ բան ասեմ։ Հենց կանոններից ու կանոնական։ Հենց կանոնից խոսեմ, դուք խոսելու եք։ Հենց խոսեք, խոսել։ Հենց ասեմ կանոն, դուք խոսելու եք։ Ասեմ խի, ասեմ խի, որովհետև ժողովուրդը այդ կանոնների մասին իր հստակ կարծիքը ունի։ Ու դուք չեք արձագանքել այդ կանոնների վերաբերյալ։ Հստակ կանոնների վերաբերյալ։ Պարոն Գրիգորյան, եպիսկոպոս գնացել է, վեհափառը ձեր ասած վեհափառը գնացել է, հանձնախումբ է ստեղծել, հանձնախմբի ասածը չի ենթարկել, հանձնախմբի ասածը, հանձնախմբի ասածը, ոչ մի բան այնտեղ չի դրել։ Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան։ Մի վիրավորվի, մի էլ գոռա։ Ասում եմ, մի վիրավորվի, մի էլ գոռա, դե բանը։ Ես կարամ մի այստեղ կանգնել ժողովրդին բան ասեմ։ Հայկ ջան, Հայկ ջան։ Մեկ րոպե, մեկ րոպե, հագից լսենք, էլի, ասեք։ Ասեք, էլի։ Ժողովուրդ, մի հատ նախ մինչև խոսելը բոլորիդ խնդրում եմ, բոլորիդ։ Մի մոռացեք, որ բոլորս այստեղ հայեր ենք ու մեկդ մյուսին մի հրեք, մեկդ մյուսին մի վիրավորեք, որովհետև մարդ իրավունք չունի դիմացի մարդու վիրավորել։ Ասում եք, բոլորիդ խնդրում եմ, որպես հայ հոգևորական իրավունք ունեմ բոլորիդ խնդրելու ու պահանջելու։ Հիմա որպես հայ Շարունակեմ, Գրիգորյան, թող վերջացնի մարդը։ Որպես հայ հոգևորական։ Գրիգորյան, թող վերջացնի մարդը, թող խոսա։ Մի քիչ հետ գնա, որ բախում չլինի։ Մենք, պարոն Գրիգորյան, մենք ձեր կարգից ենք գիտենք, դուք էլ մեր կարգից։ Ահա, էդի բոլորս գիտենք։ Մենք այս պահին ինչ ենք անում, տես պարոն։ Հիմա այս պահին նորից ձեզ առաջարկում եմ։ Հիմա նորից ձեզ առաջարկում եմ, սիրելի հավատացյալներ, սիրելի թալինցիներ։ Նորից ասում եմ, եկեղեցու դարավոր ավանդույթի համաձայն, եկեղեցու կանոնների համաձայն։ Տաղավար տոնին, իսկ Սուրբ Ծնունդը տաղավար տոն է, պատարագ է մատուցում եկեղեցու հոգևոր հովիվը։ Եկեղեցու հոգևոր հովիվը Տեր Հայկ քահանա Սահակյանն է։ Մի րոպե, լավ։ Ասեք, տես պարոն։ Եթե դուք քրիստոնյա եք, իսկ դուք քրիստոնյա եք, իսկ դուք մի քիչ առաջ ասացիք, որ մենք ընդունում ենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները, ուրեմն պիտի ընդունենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները։ Մենք չենք կարող այդ սառույցը հալածենք այս Թալինում, իրար հետ մտնենք, աղոթենք, Տեր Հայկը աղոթքանի ու գնանք։ Չենք կարող։ Չէ, չենք կարող։ Ես ներողություն, ես Ոչ, որովհետև Չես վախենա կարգալույծի։ Հիմա եկեք մի հատ կոնսենսուսի գանք, եկեք։ Դուք եկել եք, դրեմ կներես, դուք եկել եք ձեր ծեսը անեք, չէ՞։ Մենք համաձայն ենք, մենք մեր ծեսը կանենք ու վերջացնենք։ Դուք կգան, մենք ասում ենք անում, ասում մենք մեր ծեսը կանենք ու վերջացնենք, Տեր Թադեի մասնակցությամբ։ Հետո դուք Տեր Հայկի մասնակցությամբ, որ այսքան մարդ ա եկել Երևանից, դուք էլ եկել եք, չարչարվել եք, եկել եք, ուզում եք ծես անեք, հանդարտությամբ բաժանվի, ոչ մի բախում չլինի, ոչ մի բան չլինի, ոչ մեկի նպատակը էլ չի։ Բոլորի նպատակը եւ մեր եւ ձեր ծեսի մասնակցությունը, ճիշտ է։ Հիմա դուք ձեր ծեսի կմասնակցեք, մենք մեր ծեսի։ Եկեք սենք անենք, մենք մեր ծեսին կմասնակցենք, կվերջացնենք, դուք էլ ձեր ծեսի Պրինցիպը ես դրա համար, Սերգեյ, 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 ես մինչև իմ խոսքը ինչ ասեցի, ինչ ասեցի, մինչև խոսքը ինչ Հոկտեմբերի 31-ին, ավանդույթի համաձայն նորից եմ ասում, երրորդ, չորրորդ անգամ, եկեղեցու հովիվ Որ ժամին է, Որ ժամին է, ավանդույթի համաձայն։ Տարբեր օրեր, տարբեր ձև։ Մի Տեր Թադեի ծեսից հետո Հիմա ամսի 31-ին դուք Չեք անպայման հիմա ուզում անեք։ Որ ժամին է։ Եք հիմա, մի վայրկյան Տեր Հայկի, Տեր Հայկ, դուք եք չէ ուզում ծեսը, մի վայրկյան, դուք եք չէ ուզում, մի վայրկյան, հա։ Նոր դուք եք ասում բարձր եմ խոսում, ոչինչ։ Հիմա դե բարձր եմ խոսում, որ բոլորը լսեն։ Տեր Հայկ, Տեր Հայկ, դուք եք չէ ուզում ծես անել։ Դուք եք, դուք չեք ուզում ծես անել, չեք կարծում հենց է, որ դուք դե առանց ձեր կամքի։ Բայց մարդը չի ուզում, բերել է որ անի։ Չի ուզում, դուք հնարավոր չեք համարում։ Մի վայրկյան, դուք հնարավոր չեք, դուք հնարավոր չեք համարում, որ Տեր Հայկ, դուք եք մի հատ ծես անել։ Հիմա որ Տեր Թադեն կանի կվերջացնի։ Դա հիմա ժողովուրդ, դա ժողովուրդ, լսեք։ Նորից եմ ասում։ Մենք մեր ծեսը կանենք, հետո համեցեք դուք արեք։ Ով որ ծեսին կուզի կմասնակցի։ Ուրիշ տարբերակ չկա։ Մնացած պատասխանատվությունը ձեր վրա է։ Եղբայրս, դուք հո չեք եպիսկոպոս եկեղեցու, որ դուք պիտի ասեք ծեսը ով անի։ Հա՞։ Եպիսկոպոսներ եք, հա, ասում եք ծեսը ով անի, աշխարհիկ քաղաքական մարդիկ եք, ձեր գործով զբաղվեք։ Չէ, քահանա եք, Հետ գնա, լավ է գնա։ Всё, լավ, всё, արդեն Հետ գնա։ ենք, երկար խոսալու ենք։ Մեր խանգարեք, թողեք, Նորից եմ ասում, ժողովուրդ, մեկը մյուսին հայեք, հանգարտ մեկը մյուսի վրա ձեռք չբարձրացնեք։ Որ չասեն թարման եք, կամ նորից եմ ասում, բոլորդ հայ եք, մեկը մյուսի վրա ձեռք չբարձրացնեք։ Որևէ մեկը նպատակ չունի, որևէ մեկի Փառք Աստծո, փառք Աստծո։ Դրա համար դաժե ես կառաջարկեմ մի քիչ Փառք Աստծո, փառք Աստծո։ Մեր հետևը ոստիկաններն են, տեղ չունենք հետ գնալու։ Սերգեյ, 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 նայ, դուք ասացիք դեկտեմբերի 31-ին, դեկտեմբերի 31-ին, Սերգեյ, Վտանգավոր ճանապարհի վրա դուք եք վերականգնացրել այն ժողովրդին, վտանգավոր ճանապարհի վրա դուք եք վերականգնացրել ժողովրդին։ Ինքն ասում վտանգավոր ճանապարհի վրա եք կանգնել։ Հոգևորական է, ես էլ հոգևորականին համապատասխան Արգելես, ինչ եք ասում։ Ախր էդի չկա՞ խոսանք, որ Հիմա նայեք, հիմա նայեք։ Ես Ուրեմն, Հիմի լավ, հիմի որ ես ասեմ, դուք կարգալույծ եղած եք, դուք համաձայն եք դրան։ Հարգելի, ասում եք, ասում եք, տերը դադի շարունակ, տերը դադի։ Շնորհակալություն։ Այ Աստված դատի։ Բոլորս ասելու իրավունք ունենք։ Մի րոպե լռություն, խնդրում եմ ձեզ։ Մի կարճ բան եմ ասում ձեզ, մնացած որոշումը արդեն ձերն է, ժողովուրդ։ Ժողովուրդը իր որոշումը կայացրել է։ Որոշումը ձերն է։ Լսեք, տեսեք ինչ ասում, լսեք։ Լսեք ժողովուրդ, մարդու հետ կապ չունի։ Եկեղեցական իշխանությունը որոշել է, որ տեր Դադեն կարգալույծ է եւ վերջ։ Ո՞վ այդ իշխանությունը, ո՞վ այդ Տեր Դադեն կարգալույծ։ Հայտարարում են կարգալույծ, ով թողի Աղոթքով հեռացեք։ Ասեք, ասեք, ասեք։ Լսեք, թողեք դե հիշեմ։ Լսեք, պայմանավորենք ավարտենք, լսեք։ Մեկ րոպե, լսեք, թող լսեք։ Լսեք, մեր հայ, մեր հայ, լսեք, մեր հայ։ Արգելի, մեր հայ, Թողեք վերջացնենք մեր զրույցը։ Խոսում ամփոփում ենք, ասեք։ Ասում ենք Տեր Մուշեն խոսում, մի ներեք, երեք։ Ասեք, ինչ եք ասում։ Մի րոպե։ Դուք ասեցիք, որ եկեղեցական իշխանությունը Հիմա ինչ է։ Թողեք ավարտի խոսքը, ամփոփում ենք։ Հիմա ինչ ենք անում։ Ում Հա, վերջը, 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 ինչ եք ասում։ Մի գոռացեք, մի գոռացեք, Ով է, ունեն թույլտվություն որ նկարեն։ Եթե ունեն թույլտվություն նկարեք, եթե չէ, իրավաբան է։ Դու չես տվող է թույլտվությունը։ Մի րոպե, մի րոպե, Երևանից եմ եկել, լավ բան է Երևան։ Ուրիշ։ Երևանից եմ եկել, ուրիշ։ Ժողովուրդ, մի հատ լուր Մի քաշ։ Չեմ քաշել, ուղղակի պահել եմ, որ առաջ չգնաս, որ Բան մի չի։ Թողեք աղոթք անում, վերջացեք էլի։ Ընդդեմից բրդում։ Ուզում եմ Հա։ Ասա չբրդել, աղոթք են անում, Մի արեք, էլի թող կարգապահել եք, մի արեք, աղոթք են անում, մի քաշ։ Հանգիստ անի, ժողովուրդ, Ժողովուրդ, լռություն։ Բոլորը լռեք։ Ժողովուրդ ջան, այսօր խաղաղության, իշխանության օրն է, այսպես էս խոսելը, էս տոնը հարավ պիտի լինի։ Եկեք միասին բոլորս հայ մեր աղոթք ասենք։ Ու խնդրենք, որ մանուկ Հիսուսը մեր սրտերի մեջ ծնվի։ Մեզ բարի դարձնի։ Մեր առաքելության մեջ խնդրում եմ ուղղակի հայ մեր աղոթքը միասին ասենք։ Մենք կգնանք, ուղղակի խնդրում եմ, որ մեկը ինձ հետ մտի, ես աղոթքի վերցնեմ, ու մենք կգնանք առաջ Աստված, Աստված բոլորիս հետ։ Խնդրում եմ, դառնանք դեպի արևելք, հայ մեր աղոթքը մեր բարձրաձայնենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեցցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, հացս մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից ամեն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնուեցաւ մեզ եւ Ձեզ մեծ աւետիս։ Օրհնեալ է ծնունդը Քրիստոսին։ Մի հատ մեկը Մի րոպե, ժողովուրդ։ Եկեղեցում էս պատարագի համար ոտք դրած մենք եկեղեցական ունենք, հենց հիմա։ Մեզ պես չի, ես ամենայն հարգանքով հարգում եմ Տեր Հայկին, Հայկը չի մտնել։ Տեր Հայկը աղոթում է, դուրս գա, պես չի անում։ Հայգերիս աղոթում է, դուրս գա, դու Հայգերին ես աղոթում, դուրս գա։ Ես կտամ։ Աղոթում է, դուրս գա մարդը։ Հայգերում ես աղոթում մարդը։ Պես չի անում, աղոթում է, դուրս գա մարդը։ Մարդը դու ես, եկեղեցում աղոթի դուրս գա, պես չի անում։ Դուք չեք կարող քահանան մտնել ներս։ Քահանան պես չի անում, մտնում աղոթի դուրս գա։ Դուք գիտեք, որ աղոթք Տեր Հայրը։ Մարդը պես չի անում, մտնում է եկեղեցի, իր տունն է մտնում, դուրս գա, դու կարգել ես, հիմա մտնում։ Արամ Գրիգորյան, Չեմ հասկանում։ Դու հրահրում ես, դուք հրահրում եք։ Իսկ մեր Հրահրում եք, դուք հիմա հրահրում եք։ Թող գնան իրանց հայաթում, արայել։ Ես թողել եմ, քաղաքապետը դեռ չի Պարոն Զուրաբյան, գնաց, դուք կանգնել եք, էլի Գնում ենք։ Մի րոպե, всё, հետ գնացեք լսաղը։ Հա, հետ գնացեք։ Հետ գնաց։ Всё, Արի, հետ, հետ։ Լավ, լավ, մի Տեր փառը։ Օրհնություն։ Ահա։ Ովքեր որ եկել են Տեր Հայկի հետ, Մեր արգանը։